Լավորում ենք գրեթլան թև, որը պարանոցի հատվածում հավաքվում է զմորկայով։ Մեզ հարկավոր է ռեկլան թևի մեջքային արջևի մասը և լիֆի գծագրից ռեկլանի կտրվածքները։ Մեջք և արջևի մեր շաբլոնները։ Այս մոդելները օրինակի համար են, բայց թևի երկարությունը կարող է ավելի երկար և ավելի լայն կամ նեղ, ոնց ձեզ հարմար է։ Սա օրինակ է բոլոր նմանատիպ մոդելների համար։ Այստեղ ես նշել եմ թևի իսկական տեղը, եթե օրինակ դուք մոդելավորեք միանգամից թևի բազային գծագրի հիման վրա, ապա թևը այստեղ սա մեր ակատն է, սա էլ այն հատվածները, որ կտրվել է լիֆի գծագրից։ Միացնում ենք ուսի հատվածում և նշում ենք երկարությունը, որքան որ մենք նախընտրում ենք, ես հիմա նշելու եմ 8 սանտիմետր։ Եվ իմ նշած տեղից կարոտում եմ ուղիղանկյուն, որը որ պետք է հատվի, այս հատվածը լինի հավասար մյուսի հետ։ Ինչու եմ ասում հավասար, հնարավոր է, որ այս գծի թեքությունը ձեր մոտ լինի մի փոքր այլ կերպ և դուք ստանաք ուրիշ տեղ այս գիծը, դրա համար չափեք այս հատվածը և տեղադրեք այստեղ։ Եթե ամեն ինչ հավասար է, դուք կարող եք ուղիղանկյուններ կարոցել երկու կողմից։ Սա թևի երկարությունն է։ Հիմա ինչպես պետք է լայնացնենք։ Գցում ենք ուղիղ գծեր, ընտրում ենք այստեղ մեջտեղի հատվածները և գցում ենք ուղիղ գծեր մինչև ներքև։ Այս գծերը մեզ հարկավոր են, որպեսզի մենք կտրենք և բացենք, ստանանք այս հատվածում զբորկը։ Այստեղ նույնպես կտրում ենք այս կետից, կրծքի սեղմոնի գագաթից։ Մեջքը կարող եք ընտրել ցանկացած տեղ, որտեղ որ ուզում եք, որ այն զրոյանա։ Կարող ենք ընտրել ցանկացածը։ Եթե ուզում եք գորվզի հատվածում լայնանա ավելի շատ, քան կրծքի սեղմոնի խորությունն է, որ գնալով բարձրանում է վերևիվ ավելի մեծանում է, դուք կարող եք գծել այնպիսի մի գիծ, որը որ կա ինչ-որ մի տեղ, կամ կրծքի սեղմոնից գծեք ինչ-որ մի այսպես արդեն անկումային այսպես գիծը, ավելի ճիշտ բեկում է, որը կտրելուց և փակելուց հետո այստեղ պետք է առաջանա ավելի շատ և դուք կարող եք էլ ավելի շատ բացել և մեծացնել այս։ Ես կընտրեմ այս տարբերակը, որովհետև պարզ է, որ կարող են կրծքի սեղմոնը տեղափոխել վզի փորվածքը և ինչ կստանանք սա, ուզում որ տեսնեք այս տարբերակը, երբ որ շատ ենք լայնացնում։ Հիմա կտրում ենք գծերը և բացում ենք արդեն պատրաստի, ես ամբողջական մի դետալով կհանեմ, որպեսզի դուք ավելի լավ տեսնեք։ Թևքը ես կտրեցի մինչև այս հատվածը, սուր անկյունները այստեղ հարթեցվում են և գեղեցիկ կորեկ կարոցում, այստեղ մենք բացում ենք այնքան, որքան, որ մենք ուզում ենք, որ զբորկա հավաքվի, հիմա ես բացել եմ 10 սանտիմետր։ Ուսի հատվածը, սա ուսի կարն է, այն պետք է լինի անփոփոխ, այստեղ լայնանում է միայն ներքևի հատվածը։ Մեջքի հատվածը կտրում ենք այս գիծը, մինչև այստեղ թողնելով 1 միլիմետր և բացում ենք վզի այս փորվածքի հատվածը։ Այստեղ նույնպես ընտրում եք այնքան որքան որ ուզում եք, որ հավաքվի զբորկա մեջքի հատվածից։ Այստեղ կտրում ենք մեր այս գծերը, եթե քիչ զբորկա է, ապա միայն այս գիծը, մինչև կրծքի սեղմոն և միայն կրծքի սեղմոնի խորություն ենք հավաքում վզի փորվածքի հատվածում կամ ավելացում ենք էլի ինչքան որ ուզում ենք ըստ մեր մոդելի։ Միջին չափի զբորկա հավաքելու համար, որտեղ ամենափոքր զբորկան, դա երբ որ կրծքի սեղմոն ենք հավաքում, միջին չափին է, երբ որ այստեղ 7-8 սանտիմետր եք հեռու տարելի արից այս կետերը, և սրանից ավելը արդը ստացվում է շատ զբորկա, կստացվի վզի փորվածքի հատվածում։ Ահա այսպիսի մոդելավորում մենք ստացանք։ Սա արդեն ընդհանուր այդ վզի փորվածքի գիծն է, որ պետք է հավաքեք զբորկա։